Parazes հարգելի գործընկերներ, մենք հիմա կխոսենք Զավեն Դոստանյանին, որպեսզի նա ներկայացնի ընթացիկ իրավիճակը, և հետո երևի հարցերով ավելի մանրամասն կխոսենք ավելի բազմազան թեմաների մասին, քան այսօր հայտարարված։ Շատ լավ։ Նախ բարև Երևան, բոլորիս ցանկանում եմ շնորհավորել այսօրվա տոնի կապակցությամբ, աշխատավորների տոնի կապակցությամբ, և ձեզ շնորհակալություն հայտնել, որ այս տոնորով դուք աշխատում եք, շատ կարևոր է, որ աշխատանք ունեք և աշխատում եք, շատ ողջունելի է։ Անցնեմ արդեն բուն մեր այսօրվա ասուլիսի թեմային։ Ես մի քանի օր է, ինչ վերադարձել եմ Ստրասբուրգից, Եվրոխորհրդի խորհրդարանական վայաժողովի գարնանային նստաշրջաններ, նստաշրջանում մի հարց կար, որը վերաբերվում էր Հայաստանին, ուղղակի զեկույցեր, որի իգիտություն պետք է հրապարակվեր, ոչ բանաձև կար, ոչ էլ հանձնարարական դրանից հետո, այսինքն փաստաթուղթ չպետք է ընդունվեր, այդ զեկույցը ուղղակի հրապարակվում է և նույնիսկ չի քվեարկվում։ Եվ այդ զեկույցի ժամանակ իրավունքն ես ելույթներ ունենալ, ելույթների համար իհարկե ես հերթագրվել էի, բայց հավասարտի հերթը այդ բանավոր ելույթի համար չհասավ, բայց դու ելույթդ կարող ես գրավոր նաև ներկայացնես, և դա ներառվում է արձանագրության մեջ և կազմում է այդ քննարկվող փաստաթղթի մի մասը։ Իհարկե ես ելույթ ունեցա և այն հիմնական գնահատականի հետ, որը տրվել էր այդ զեկույցում, համաձայն չէի, որ կար մի այսպիսի ձևակերպում, որ չարաշահվել էին վարչական ռեսուրսները, բայց միայն դա չէր այս ընտրությունների ոչ միայն թերությունը, այլ խայտառակությունը և ամբողջ նաև Եվրոպայի խորհրդի վերաբերմունքը խայտառակ այն էր, որ իրականում կեղծված, բացարձակ կեղծված ընտրությունների համար կարող էին ասել, որ տեղի է ունեցել առաջընթաց։ Իմ ելույթը հենց ամբողջապես դրան էր միտված, որ դուք արդեն տարիներ շարունակ կարող եք գնահատական հնչեցնել, որ այո, կային թերություններ, խախտումներ և այլն և այլն, բայց ամեն գնահատում ենք կամ մեկ քայլ առաջ կամ ընդհանուր առմամբ առաջընթաց, բայց դրանով վերջ ի վերջո արդյունքների վրա բացարձակ ազդեցություն չեն ունենում։ Իրականում ընտրությունները կեղծված են, ամենակարևորը այդ փաստն է, որը պետք է արձանագրվեր։ Իմ ելույթս դրան էր վերաբերվում, Դավիթ Հարությունյանն էր ելույթ ունեցել, նա անդրադարձավ այդ վարչական ռեսուրսներին, բայց իհարկե իր նաև ելույթը որոշակի արձագանք ունեցավ, որ վարչական ռեսուրսները իրապես չարաշահվել են նախագահական ընտրությունների ժամանակ։ Հաջորդը Թուրքիա, որը մեզ հետաքրքրում է, իհարկե բոլոր թեմաներն են մեզ հետաքրքրում, Թուրքիայի հետ մոնիտորինգային գործընթացների վերաբերյալ զեկույցներ, այդտեղ էլ ես գրանցված էի, բայց նորից գրավոր ելույթով հանդես եկա, և նաև ապրիլի 24-ին արդեն բանավոր ելույթ ունեցա, ցեղասպանության մասին խոսեցի և մեր մշակութային ժառանգության մասին, մեր եկեղեցիների և ուր են այն հայերը, որ այդտեղ ապրել են և կառուցել են այդ եկեղեցիները։ Դուք այդ բոլոր տեղեկատվությունը կարող եք ստանալ հենց Skycage-ից, www.co.org, ինտ կներեք, հա։ Ինտ այդ Skycage-ից մտնեք այդ օրերի արձանագրությունների բաժինը և կարող եք տեղեկանալ։ Ապրիլի 24-ին բացի այդ նաև երեկոյան մեր դեսպանատունը այնտեղի համայնքի հետ կազմակերպել էր միջոցառում զոհերի հիշատակի նվիրված և պատարակ էր մատուցվել, նաև ես այդ միջոցառման եմ մասնակցել, պետք է ասեմ, որ այս 3-4 տարիների ընթացքում Ստրասբուրգում և մոտակա քաղաքներում շուրջ երևի ըստ իրենց ոչ պաշտոնական դատեվյալ է, բայց այդ քաղաքացիների հետ շփվելու ժամանակ պարզեցի, որ շուրջ 6000 Հայաստանի Հանրապետության քաղաքացի այս 3-4 տարիների ընթացքում արդեն այնտեղ են բնակվում և հենց իրենք էին փոխանցում իրենց մտահոգությունները Հայաստանում տիրող իրավիճակի մասին և քաջատեղյակ էին և բավականին այսպես ջերմ զրույց ունեցա իրենց հետ, կարելի ասել մի փոքր հավաքի նման
միջոցառում տեղի ունեցավ նաև ապրիլի 24-ին երեկոյան։ Մայիսից պաստորեն արդեն 6 ամիս Հայաստանի Հանրապետությունը պետք է նախագահի նախարարների կոմիտեում Եվրոխորհրդի, և այս 6 ամսվա ընթացքում հավանաբար նաև այցեր կլինեն պաշտոնական Ստրասբուրգ, Եվրոպայի խորհրդի խորհրդանական վայաժողով, նաև Հայաստանի Հանրապետության պաշտոնյաների կողմից։ Եվ այս 6 ամիսը, կարծում եմ, նաև մենք անելիքներ ունենք հասկացնելու, որ ինչպիսին է այսօր Հայաստանում իրավիճակը։ Ես հիմնական իմ նպատակը նաև այնտեղ գտնվելու դա էր, որպեսզի մեր խմբակցությունում, EPP խմբակցությունում նաև ներկայացնեմ այսօրվա ներկայիս իրական պատկերը և ոչ թե այն զեկույցները, որ ինչ-որ քաղաքական նպատակներով հրապարակվում են կամ ինչ-որ նպատակ են հետապնդում։ Այսքան է, հիմա երևի արդեն անցնենք հարցերին, հետո նաև ներքաղաքական իրավիճակի մասին կխոսեմ։ Շատ լավ, անցնենք հարցերի, խնդրեմ, եթե հարցեր չկան, ամեցեք։ Ճիշտ ասած, նույն Ադրբեջանը հնարավորություն ունի նաև այնտեղ նախագահելու, որովհետև դա Եվրոպայի խորհրդի ամբողջ կանոնակարգով նախատեսված գործընթաց է, դա ԿՄՀ-ջույք չէ, եթե դու այդ կառույցում անդամ ես, ապա այդ կառույցի օրենքները նաև տարածվում են քո նկատմամբ։ Հետևաբար, երբ հերթը հասնի օրինակ Ադրբեջանի նման ավտորիտար ռեժիմ ունեցող պետությանը, ապա նույն այդ ավտորիտար ռեժիմ ունեցող պետությունը նույնպես կարող է նախագահել, ինչպես նաև կարող եմ ասել, մի առժամանակ առաջ նախագահում էր օրինակ Թուրքիան։ Թուրքիան էլ բացարձակ ժողովրդավար պետություն չէ և այնտեղ էլ գործում է հստակ վարչակարգ, որը բացարձակ ոտնահարում է նաև մարդու իրավունքները, այնտեղ էլ մարդու իրավունքների հետ կապված բազմաթիվ խնդիրներ կան, հետևաբար բնական է, որ պետք է նախագահի մի երկիր, որը այդտեղ անդամակցում է, այստեղ որևիցե խնդիր չկա և նման հայտարարությունները իրենց կողմից, հայտարարություն են, քաղաքական նպատակ են հետապնդում և պետք է արվեն, դա իրենց արդեն գործառույթն է։ Ցեղասպանության հարցով ես ասեմ ձեզ, այս փաստաթուղթը իհարկե պարտադիր պետք է հնչեր, որովհետև եթե մենք այսպիսի փաստաթուղթ չդնեինք շրջանառությամբ մեջ, ապա մեր տեղը որևիցե մեկը չէր անի, և մենք մեր պետության կարծիքն այս փաստաթղթով ներկայացնում ենք, և ասում ենք, որ մեր պետության կարծիքի հետ կան նաև այլ պետություններ, որոնք նաև կիսում են այս կարծիքը, և կարծիքը միանշանակ է փաստարկված է, և պետք է ցեղասպանությունը դատապարտվի։ Եթե նայել եք իմ ելույթը, լսել եք կամ կարդացել եք, ապա նույն Եվրոպայի խորհուրդը ինքը ունի երկակից ստանդարտներ, երբ մուտք ես գործում Եվրոպայի խորհրդի այդ պալատը, այսպես ասենք, շենքը, դուք կտեսնեք հենց մուտքի մոտ Հոլոկոստի հուշարձան, մի քար է, շատ համեստ հուշարձան է, բայց այնուամենայնիվ այդ հուշարձանը կա այնտեղ, բայց հայոց ցեղասպանության զոհերի և Օսմանյան կայսրությունում այլ քրիստոնյաների այդ ցեղասպանության հուշարձան այնտեղ տեղադրված չէ, մինչդեռ և Հոլոկոստը, որը տեղի է ունեցել այդ անդամ պետությունն է Եվրոպայի խորհրդի, նույնպես նաև Թուրքիան է անդամ պետություն, հետևաբար պարտադիր պետք է չլինեն երկակի ստանդարտներ, բայց ցավոք սրտի այդ Եվրոպայի խորհրդի նաև ոչ միայն խորհրդարանական վեհաժողովը, ինքը քաղաքական մարմին է և հետապնդում է իհարկե քաղաքական շահ և հիմնականում այն պետությունների շահերը,
որոնք այնտեղ ունեն ավելի ազդեցություն, և հենց այս պետություններն էլ այդ շահը բանեցնելով նաև կիրառում են երկակի ստանդարտներ։ Ամենակարևորը, որ մենք մեր շահը պետք է հետապնդենք, և հենց այդ շահի տիրույթում էլ այսպիսի փաստաթղթերն են։ Իրենք իրավունքի մեկնաբանության ժամանակ կոչվում են փափուկ փաստաթղթեր, և այս փաստաթղթերը իհարկե պետք է լինեն, դատապարտման փաստաթղթեր միանշանակ պետք է հայտարարվեն և հնչեն։ Այո, քանի որ արարողակարգային խնդիր է հարուցվում, նախապես պետք է թույլտվություն լիներ, որովհետև դեսպանատան հետ փորձեցինք մենք այնտեղ նաև մոմ վառել և ծաղիկներ դնել, բայց պարզվեց, որ նախապես պետք է դա թույլատրվեր, և այդ իսկ պատճառով այդտեղ մենք ծաղիկները չդրեցինք, ծաղիկները դրվեց արդեն երեկոյան այդ կազմակերպված միջոցառմանը, առաջի համաշխարհային պատերազմի և երկրորդ համաշխարհային պատերազմի զոհերի հուշարձան կա Ստրասբուրգում, այդտեղ այդ միջոցառումը տեղի ունեցավ և մենք այնտեղ ծաղիկներ դրեցինք։ Համոզվում եմ։ Պետոստան ջան, Ռաթիովանյանը ընդդիմությունից հետո հայտարարել է, որ ժառանգությունը ամենայնիվ հնարավոր է, որ դուրս գա ժողովրդական կուսակցությունից Եվրոպայի։ Դուք որպես ակուսակցության այնտեղի բացան ինչ կարող եք ասել, ինչ որ շարժ կա այդտեղ։ Ես ասեմ ձեզ, որովհետև այդպիսի հայտարարություն եղել է, հայտարարությունը կապված էր Եվրոպայի խորհրդի Եվրոպայի ժողովրդական կուսակցության նախագահ պարոն Մարտեսի ինտերվյուի հետ կապված, Ազատություն ռադիոկայանի ինտերված, և եթե դա պաշտոնական կարծիք է, հենց այդ կապակցությամբ մենք ասել ենք, որ նման, այո, հայտարարություն արել ենք և կհետապնդենք այդ հայտարարությունը։ Բայց ես քանի որ նաև խորհրդարանական ժառանգությունն է, խորհրդարանական վեհաժողովում է ներկայացված որպես EPP անդամ, բոլորից փորձեցի պարզել սա հիմա պաշտոնական տեսակետն է, թե ուղղակի պարոն Մարտենսի հայտարարությունն է, հուզված կամ չգիտեմ ինչ շահագրգռվածության ներքո, և պաշտոնական կարծիքի մասին իհարկե որևիցե մեկը չստանձնեց պարտավորություն, որ սա EPP պաշտոնական կարծիքն է, բացի այդ EPP-ն նաև Բրյուսելում անցկացնելու է ասամբլեա այլ միջոցառումներ, մենք բոլոր այդ միջոցառումներին մասնակցելու ենք, և իհարկե արտահայտելու ենք նաև մեր կարծիքը, և փորձելու ենք ճշտել, թե հիմա որն է EPP պաշտոնական կարծիքը։ Այս պահի դրությամբ EPP պաշտոնական կարծիք որպես այդպիսին չկա։ Ինչո՞ւ ես ուզում եմ մի այսպիսի կոնցեպտուալ հարց տալ ավելի շատ ձեր ելույթի սկզբնական մասի հետ կապված ընտրությունների կերծվելու հետ։ Գաղտնիք չէ, որ ընդդիմադիր պատգամավորները Եվրոխորհրդում շատ հաճախ բարձրացնում են մեր ներքին խնդիրները և կշտամբանքի են արժանանում որոշ ուժերի կողմից, որ այդ մեր ներքին խնդիրները բարձրացնելով եվրոպական տարբեր ազգերում, մենք դրանով թույլատրում ենք մեր պետության իմիջը և ջուրենք լցնում այլ շահեր ունեցող պետությունների ժաղացին։ Մի կողմից պաստորեն կարծես, թե մենք Եվրոպան դիտարկում ենք որպես ժողովրդավարության այսպես նախահայրենիք և փորձում ենք նահանդրաժանդակությունը ստանալ մեր ներքին հարցերը լուծելու համար, մյուս կողմից մենք պաստորեն թուլացնում ենք Հայաստանի Հանրապետության ուրեմն կարծես, թե իմիջը։ Այս երկու խնդիրները նախ որքանով է ճիշտ ես մոտենումը, և երկրորդ, որտեղ է այս նուրբ սահմանը, էլի որ պետք է տարվի։ Նախ այդ մոտեցումը բացարձակ իրականության հետ կապ չունի, ես նոր որ սկսեցի ելույթը, ասացի, որ շուրջ 6000 3 տարիների ընթացքում 6000 Հայաստանի Հանրապետության քաղաքացի արտագաղթել է և այս պահին փնտրում է ապաստան Ստրասբուրգում և մոտակա քաղաքներում։ Այս մարդիկ, երբ գնում են այնտեղ հայտարարություններ են անում, հայտարարությունները վերաբերվում է մեր պետության ներքին կյանքին, և հայտարարությունները նրանք անցնում են տարբեր պրոցեսներ, ընդհանուր մինչև դատական պրոցես։ Հայտարարությունը վերաբերվում է, որ իրենք
քաղաքական հալածյալ են, տարբեր ձևերով իրենք հիմնավորում են, թե ինչու չեն կարողանում ապրել Հայաստանի Հանրապետությունում և կարիք ունեն ապրելու, օրինակ, Ֆրանսիայի Հանրապետությունում. Եվ մեր ներքին կյանքը շատ տեսանելի է ամբողջ Եվրոպայի համար, և ամբողջ Եվրոպայի քաղաքական էլիտան շատ լավ պատկերացնում է, ինչ է տեղի ունենում Հայաստանում, և շատ լավ գիտի, որն է Հայաստանի վարկը. Այսօր Հայաստանը ուղղակի խորհրդային անկումից հետո այդ փլատակների վրա ստեղծված մի խայտառակ համակարգ ունեցող պետական ինչ-որ միավոր է, շատ եմ ցավում, բայց իմ պետության նկատմամբ ես նույն եվրոպացին այդպիսի ակնկալիք ունի, այդպիսի տրամադրվածություն ունի, եթե մի երկրից մի քանի տարվա ընթացքում Ստրասբուրգ քաղաքում գրեթե հայեր չէին ապրում, իսկ հիմա, որ գնաք փողոցներով, կլսեք անընդհատ հայալեզու խոսակցություն, տեսանելի և պատկերացնելի է ինձ համար, որն է Հայաստանի Հանրապետության համակարգը, և որևիցե մեկը այստեղ չի կարող ասի, որ եթե այդ մասին դու բարձրաձայնում ես, եթե հիվանդին ասում ես, որ հիվանդ ես, պետք է բուժվես, և քո դեղորայքը սա է, դա ես կարծում եմ ընդհակառակը պարկեշտության նշան է, այլ ոչ թե ասել, որ խաբել, թե դու հիվանդ չես, և դու բուժման կարիք չունես, քեզ դեղորայք պետք չէ։ Հասկանալի է, շնորհակալություն։ Եվ որն է այնուամենայնիվ այդ դեպքում բուժման դեղատոմսը, այսինքն մենք պիտի կարողանանք մեր ուժերով համակարգը կարգավորել։ Իհարկե, ես կարծում եմ բուժման դեղատոմսը առաջի հերթին մեր մեջ է, մենք պետք է մեր մեջ գտնենք այդ ուժը և հաղթահարենք բոլոր դժվարությունները և խոչընդոտները։ Երբ մի դար երևի ավել առաջ Գրիմյան Հայրիկը գնում է առաջի անգամ Եվրոպա և ասում է, չէ, որ այնտեղ չի գտնում, մեր խնդիրներին արդարացի մոտեցում մենք այնտեղից չենք ստանում, և պետք է հույսներս առաջի հերթին դնենք մեր վրա, ոչ որևից է մեկ այսօր չի գալու մեր համար ստեղծի ազգային ուժեղ պետություն։ Այսօր ժամանակակից աշխարհում ըստեյության գրեթե բոլոր պետությունները ազգային են, և իրենք իրենց ազգային շահն են հետապնդում։ Մենք է պետք է հասկանանք, որ մեր ազգային շահը այսօր մեր այս տարածքում, որը ունենք երկու պետականություն, շուրջ 42 000 քառակուսի կիլոմետր է, ստեղ մենք մեր ազգային շահը պետք է բանեցնենք։ Առաջի հերթին պետք է ունենանք ժողովրդավար համակարգ, որը հնարավորություն կտա յուրաքանչյուր հայ մարդու այստեղ իրեն դրսևորելու։ Մենք մեր ազգային շահը հենց այստեղ պետք է առաջինը բանեցնենք, և դրանից հետո, հենց որ դու սկսես ուժեղ լինել, դու կարող ես գտնել քեզ արդեն նաև դաշնակիցներ։ Երբ դու ուժեղ ես, քեզանից հեղինակություն ես ներկայացնում, քո հետ միևնույն է հաշվի նստելու են։ Տվյալ հերթին Հայաստանի հասարակությունը պետք է գտնվի ուժեղ, որպեսզի նրա հետ հաշվի նստեն։ Արցախյան պատերազմում մենք ունեցանք հաղթանակ, և մինչև այսօր մենք զինադադարը երբ կնքեցինք 94 թվականին, մենք ուժեղ էինք և մեր հետ հաշվի էին նստում։ Նույնն էլ հիմա հասարակությունը պետք է ուժ գտնի իր մեջ, հաղթահարի բոլոր դժվարությունները, որպեսզի իր հետ հաշվի նստեն։ Շատ հաճախ հայտարարում են, որ պետք չէ ընտրություններին մասնակցել, ամեն ինչ կանխորոշված է, բայց ես երբ հետ եմ նայում, փետրվարի 18-ի ընտրություններն եմ գնահատում, ցավոք սրտի, եթե բոլոր քաղաքական ուժերը ունենային իրենց իրական մասնակցությունը, ընտրությունները այդ աստիճան չէին կարող նաև կեղծեին։ Հիմա մենք 20 տարի ըստ էության ընտրելու իրավունքը բանեցնել դեռ չենք սովորել, բայց միևնույն է, եթե ուզում ենք դառնալ պետություն, իրոք ազգային պետություն, մենք պետք է նաև կարողանանք բանեցնել մեր ընտրական իրավունքը։ Հիմա Երևան քաղաքի ընտրություններն են, ոմանք ասում են, որ ընդհանրապես պետք չի մասնակցել, բայց սա պետական միջոցառում է, եթե դու այդ պետականության կրողն ես, դու պարտավոր ես մասնակցել, բանեցնել քո շահը, ներկայացնել քո գաղափարը, գտնել քո գաղափարի համար համակիրներ և պայքարել այդ գաղափարի համար։ Մեր պայքարը մեր գաղափարի համար պետք է լինի, ոչ մեկը չի գալու մեր համար անկախ Հայաստանի համար պայքարի, ոչ մի եվրոպացի, նրանք գալու են այդ պահին արձանագրել, ինչ-որ
մի գուցե ազնիվ գտնվեն, տեսած արձանագրեն, բայց հետագայում, եթե քաղաքական իրենց շահը չի համընկնում տվյալ արձանագրության հետ, կարող են նաև այդ արձանագրությունը անտեսել։ Իստեղ մեր խնդիրը մենք պետք է կարծում եմ լուծենք, ոչ թե կարծում եմ այդ միանշանակ է։ Իսկ նրանք կարող են օժանդակ մեզ օգնել, օրինակ այդ կառույցի, քաղաքական կառույցի դատարանը, մարդու իրավունքների եվրոպական դատարան, դա միջազգային քաղաքական կառույցի դատարան է, ինքը դատարանը կարող է օգնականի դերում լինել պայքարող մարդու համար, ոտնահարված իրավունքները վերականգնելու համար, բայց որ ինքը կարող է մեր ամբողջ դատական համակարգի հարցերը լուծել, դա բացառվում է, ինքը օժանդակ դեր կարող է ունենալ, բայց մենք պետք է այստեղ մեր հարցերը լուծենք մեր ուժերով։ Շատ լավ հարց եք տալիս, եթե դուք նայեք այդ ուղերձը, այսինքն շնորհավորանքը, այնտեղ հիմնական հարցը, որ ցեղասպանության պտուղների մասին էր, մեծ հայրենազրկման, այ պետք է չէր ցեղասպանություն բառը, որովհետև մենք արդեն գնում ենք, ոչ թե մենք ասում ենք ճանաչեք ցեղասպանությունը, մենք ասում ենք այդ ցեղասպանության պտուղներից, որ օգտվել եք, դուք պարտավոր եք փոխհատուցում տալ, այսինքն մեր հողերը պետք է վերադարձվեն։ Ես նաև այդ օրը մի շապիկ էի հագել, որտեղ նաև Ուդրո Վիլսոնի քարտեզով նախատեսված մեր հայրենիքն է, որտեղ գրված էր, որ այս հողը պատկանում անգլերեն, This land belong Armenia, to Armenia people. Հիմա այդ գրածը, որ այս հողը պատկանում է հայերին, սա էլ դրա ուղերձը դրա մեջ էր, ուղղակի շատ եմ ցավում, որ չարաշահման այս ցեղասպանության բառին էր սևեռված, մինչդեռ ողջունելի է, որ կաթողիկոսները նաև իրենց հայտարարություններով արդեն պահանջատիրական հարցեր են դնում։ Մենք տեսեք, նախ արձանագրությունները ունեն իրենց մեջ նախապայմաններ, եթե այդ արձանագրությունները չունենային նախապայմաններ, ուղղակի գործեր այս փաստացի գոյություն ունեցող սահմանը և դիվանագիտական հարաբերություններ հաստատվեին առանց նախապայմանների, դա ուրիշ հարց կլիներ։ Իսկ այս պահին մենք հասկանում ենք, որ Թուրքիան մեր առջև դրել է նախապայմաններ, մենք է պետք է մեր նախապայմանները հարուցենք։ Առանց մեր նախապայմանների ցեղասպանությունը տեղի է ունեցել, աղետը տեղի է ունեցել, եղեռնը տեղի է ունեցել, բայց մենք հիմա արդեն պետք է գանք նաև այն հանգրվանին, որ մենք պահանջատեր ենք, և այդ հողերը պատկանում են հայերին, այս դրա մասին է խոսքը, հենց այդ ուղերձի մեջ դրա մասին էր խոսում։ Ես խորհուրդ կտամ մի հատ նորից բացել կարդալ և կտեսնեք ամենակարևոր կետը որն էր, որ դա մի շուրջ 5 տարի առաջ էր, չեմ հիշում երբ էր, այդ շնորհավորանքը, երբ գնաց Գյուլին, իսկ մինչ այդ Հայաստանի հասարակական, քաղաքական, մասն կրոնական էլիտան նման բարձր պաշտոնյայով հանդես չեր եկել, բայց այս տարի արդեն կաթողիկոսներն են ասում, որ մենք պահանջատեր ենք և մեր հողերը, մեր կալվածքները մեզ պետք է հետ վերադարձվեն։ Շնորհակալություն, համեցեք։ Ավելում եմ տվեք ձեզ։ Եթե հավելում են հարցի, հաճախ նշում են, որ ժառանգությունը այ ավակներում ստացումներում ավակները բանում, որ իրականության իշտոր կար նախագահական ժայիներն են, քանի որ մասնակցում են մատիցերին պյուս ուժերը, հաճակ ավակությունը բանում Դուք բոլոր տեղյակ եք, բարև Երևան դաշինքը, դա վեր կուսակցական դաշինք է, այնտեղ ներառված են ոչ միայն քաղաքական ուժերից ավականու թեկնածուներ, այլ բազմաթիվ երևանցիներ, ովքեր իրենց ավանդը ունեն մեր հասարակության մեջ,
Եվ վեր կուսակցական այս դաշինքը բարև Երևանը գնում է այո դեպի հաղթանակ եւ կապացուցում որ ինքը ունի իր դերակատարությունը քաղաքական կյանքում եւ դերակատարությունը լինելու է իհարկե դրական համատեքստում։ Մեր մրցակիցը, միակ մրցակիցը այս պահին դա հանրապետական կուսակցությունն է իր կեղծարարությամբ, այսինքն դուք պատկերացրեք, մենք շփվելու ենք, մենք պայքարելու ենք, մենք մրցավազք ենք դուրս եկել մարդկանց հետ, ովքեր օրինակ եթե բասկի մրցում է, պատկերացրեք մեկը դոպինգ է օգտագործել, իսկ տվյալ դեպքում հանրապետական կուսակցությունը չարաշահելով վարչական ռեսուրսները, մենք հասկանում ենք, իրենց դիտարկում ենք որպես, այսպես ասենք, դոպինգ օգտագործած ուժի հետ, որը պետք է իհարկե մրցապայքարից նրան դուրս մղել, որի համար նաև դուք գիտեք գործընթացներ են հարուցել։ Եվ ընդհանրապես մեր հասարակական կյանքից եւ հանրային կյանքից եւ քաղաքական կյանքից այս կուսակցությունը, որը տարիներ շարունակ ուղակի զբաղվել է միայն եւ միայն մեր պետության հիմքերը սասանելով, այս կուսակցությունը շատ շուտով պետք է դառնա արդեն փոքրամասնություն եւ այդ փոքրամասնությունը, այդ փոքրամասնության արդեն օրենքով սահմանված կարգով, գործընթացներով կարող է մասնակցել քաղաքական կյանքին։ Ես այդպես չեմ կարծում, որովհետև կա իշխանական կուսակցություններ, կան ընդդիմադիր կուսակցություններ։ Եվ ոչ թե հայտարարությամբ է մարդը դառնում իշխանություն կամ ընդդիմություն, այլ իր աշխատանքով եւ գործելաոճով։ Միայն դրանով մենք կարող ենք ասել, այս քաղաքական ուժերը ընդդիմադիր են ներկայիս գործող իշխանական ուժերին, թե ընդդիմադիր չեն, ոչ թե հայտարարությամբ է։ Հայտարարությունը դեռ բավարար չէ։ Իրենք իրենց հայտարարել են այլ ընտրանք եւ ընդդիմադիր լինելու համար հստակ պետք է օրենքով նախատեսված է ազգային ժողովի կանոնակարգ օրենքով, որ այդ մասին իրենք պետք է հայտարարեն։ Այս պայդրությամբ նման հայտարարություն գոյություն չունի։ Շնորհակալություն, եթե այլ հարցեր չկան, դուք վեր շնորհակալություն հայտնել Տիկին Կոստանդյանին, հետաքրքիր ընթացք։ Ալցան։